Էկրանից ձախ կողմում Թումոն է իսկ քիչաչ ֆրանսիական համալսարանի նոր շենքը, որտեղ հնարավոր կլինի տեղավորել 2200 ուսանող ու մոտ 400 աշխատակից։ 3D գրաֆիկան իրականություն կդառնա, եթե մինչև տարվա վերջ հավաքվի անհրաժեշտ 3 միլիոն եվրո։ Իսկ ինչու հենց Թումոյի կողքին։ Անհրաժեշտություն կար համալսարանը մոտեցնել Թումոյին։ Մեզ համար սա շատ լավ հնարավորություն է համալսարանը տեսանելի ու ավելի գրավիչ դարձնելու համար։ Մենք ցանկանում ենք ոչ միայն մեծացնել մեր տարածքը, այլև դառնալ Կովկասում ֆրանսախոսության սիրտը ու դռներ բացել հայ ուսանողության նաև Իրանի կամ ավելի հեռու երկրների երիտասարդների համար։ Ծրագիրը Ուֆար 20+ է կոչվում։ Ուֆարը ֆրանսիական համալսարանի ֆրանսերեն հապավումն է, իսկ 20-ը Հայաստանում բուհի 20-ամյա ներկայությունը, որը կլրանա 2020-ին։ Եթե ամեն ինչ ընթանա ըստ պլանավորածի, կամպուսը 2021-ին ուսանողներ կընդունի։ Ծրագիրը հավանել է նաև նախագահ Էմանուել Մակրոնը, որն օրեր առաջ հայտարարեց, միջազգային դրամահավաքն իր հովանու տակ է առնում։ Մենք ուզում ենք նոր կամպուս ունենալ, որ Հայաստանում ֆրանսիական համալսարանը նոր հաջողություններ ունենա միջազգային գայնացվի եւ համապատասխանի հայ երիտասարդության պահանջին, որը Ֆրանսիայի ու ֆրանսերենի կարիքն ունի։ Իսկ Թումոյի կողքին, որովհետեւ այն հայկական IT կրթության առաջամարտիկն է ու այնքան շատ է ոգեշնչել Փարիզին ու այլ երկրներին։ Dongitsufar.com դրամահավաքի կայքը գործի գցելուն պես առաջին նվիրատուն Իլ-դե-Ֆրանս տարածաշրջանի նախագահ Վալերի Պեկրեսն է։ Ես պատրաստ եմ ձեզ տրամադրել 500 000 եվրո։ Վալերի Պեկրեսը եղել է Ֆրանսիայի բարձրագույն կրթության եւ հետազոտությունների նախարար ու հենց նրա ղեկավարության օրոք է ընդունվել համալսարանների բարեփոխման օրենքը։ Ժան-Մարկ Լավեստը հույսը դնում է հայկական սփյուռքի վրա, ասում է 1 եվրոից սկսած կարող են նպաստել ծրագրին։ Ընդգծում է, այդպիսով իրենք ուզում են օգնել Հայաստանի տնտեսության զարգացմանը, մանավանդ որ դրա համար հատուկ բացել են ինֆորմատիկայի եւ կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետ։ Մասնագիտությամբ ինժեներ եմ, գիտության աշխարհից եմ, բայց այժմյան գործս, որով զբաղվում եմ, կարծում եմ ինձ նվագախմբի ղեկավար է դարձրել։ Ես պետք է փորձեմ համոզել մեր գործընկերներին, ուսանողներին հասկանալ, թե ուր ենք ուզում գնալ, նույնացնել ծրագրերը եւ միավորել մեր ջանքերը, որ հաջողենք այս նախաձեռնությունը։ Ռեկտորն անկեղծանում է, զարգացնել ֆրանսիական համալսարանը նշանակում է միևնույն ժամանակ զարգացնել հարաբերություններ, որոնք երկար ժամանակ միավորում են Ֆրանսիային ու Հայաստանին։ Հասմիկ Արաքելյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։